4 օր առաջ մեռա։ Եմ որ ասում են մարդ մեռնելուց հետո ոչ մի բան չի տեսնում, չի լսում, սուտ է։ Սուտ։ Ամեն ինչ տեսա ու լսեցի։ Որ մեռա սենյակում էի, մենակ բժիշկս էր մոտս։ Շուրեկավ ասեց. Ես ինչ նագլիգյադա դուս եք արար, ախի մեռա, արար։ Բա հիմա փողումից վերցնեմ ես այդ տղա։ Գնաց կողքի սենյակ, կնոջը զոքանչից կանչեց, կնիկս լացելով ընկավ վրես, զոքանչից քաշեց թևից, ասեց, հանգստացի աղջի լարբություն մի արա, թող մարդ գա նոր կլացես, ուժերը տխնայի դեմի 3 օր կա հլը, չէ աշված 7:40-ը, հետո սա ինչ մարդ է եղել քո համար, որ ուղարկեց կողքի սենյակ, դուրս գալուց էլ մի հատ կտացրեց քթից, ասես դե տղա ես ձեն հանի է, ախ կարենայի ձեռքս բարձրացնեի մի հատ քիթ բերնին, ոչ էի տա, հետո զանգեցին են ճմրտած աներձակից, ասին արի հասի պես էդ մեռելա, ես ապուշն էլ թե մամա աչեք ջոգում խանգարում եք, խես զանգում, տեն մեզ տղեքով բլոտ ենք խաղում մրա, բայց հելավ եկավ, նա իս դեմքիս, ասեց հոտու տեր վռազը չես, արա այդ յադա, համպեր է իր տաքեն ընգներ, մերն է իր տանային կշախով շուխով ծրեին կետա իրելի, հետո տարան միած սարը խալա զելնիկ մծրին, սկզբից լավ էր, բայց հետո զգացի մրսում եմ մորա, սես նայեցի կողքս տեսա մի հատ տգլոր կանի կանգած, վրի խալաթը գողացա կսեցի վրես, լավ էր մի քիչ տակացա, չեմ հիշում ինչքան մնացի, մեկ է զգացի հանում են խալաթ ելնիկից, աներձակը շորերս ա բերել որ հագցնեն, մեկ էլ որ չտեսային հին նախնադարյան փտած կաստումն ա բերել, հարա երկրորդ ինֆարկտը խփեց հետ մահու, մի հատ էլ կոշիկ էին բերել 3 ռազմեր փոքր, ես հագցնող բիզեն ասեց ոչինչ տղա ջան մի ներշնչի, ոտի մատներից կկտրտենք ու կտանք կետը, Շուրեկավ ասեց բալա ջան դրուսիկ մայկան չի չեք բերել, աներձակս թե այ բիզա կարող ա քեզ տվում ա ֆուտբոլ ա խաղալու, հագցրու տանենք մեր ապրանքը, տենց հագցրեցին, դրեցին ժիգուլու բագաժնիկը ու բերեցին տուն, մինչև հասանք տուն պպզել էի, ուսերիցս բռնեցին, ուղեցին, բարձացին վերև, կնիկը սերի լացելով ընկավ վրես, բայց զոքանջը չքաշեց թևից, որտեղ մարդ մուրդ կար հավաքված, ու երևաց ով ա սրտանց լացում, ով ա կեղծավորություն անում, ով ա մայմունություն անում, բանի խիդային մի հատ կասետ էին դրել, չեմ հիշում, Թաթուլի վերջին ռեմիքսն էր, որն է, հարևաններից մեկն ասեց, տղեկ ջան, անհարմար ա, արա, մեր ախպերն ա մեռես, ինչ եք անում, մի հատ դուդուկ դրեք, գոնե լաց են կա, կասետը փոխեցին, չեմ հիշում ինչ կասետ էր, մենակ մի երգ եմ հիշում, կարծեմ Թաթան էր երգում, թե ով էր երգում, թաղումը չնորհավոր, թաղումը չնորհավոր թող լինի այսօր, դրան էլ դիմացա, մեկ էլ որ չտեսա աներձակս իմ նոր կաստումը հակած եկա, երրորդ ինֆարկտը խփեց հետ մահու, դիդիգունը խաշլամի հոտը տվեց քթի, ախր ես մեռնելուց առաջ 5 օր սոված սատկում էին, շանտեղ դնող չկա, գնացին կողքի սենյակ կերան, բերին ամաններով կողքս կերան, 4-րդ ինֆարկտը խփեց ու տարավ, գիշեր ընկերներս ասին մնանք մեր աղբոր մոտ, վերջի հրաժեշտը տանք, ասի իդս լցվեց, ասի տղեք ձեր ցավը տանեմ, ես ինչ ընկերություն ունեմ, ժամը 12-ն եկավ, սկսեցին բլոտ խաղալ,
իրեք յաշիկ էլ պիվա բերել էին կողքներ, ասին գիշերը դեմներս է տղեք ջան, մանր-մանր կզբաղվենք, ութ հաշիշ էլ շարել էին կողքերս, որ սառը մնա, դո թուղթ էլ չկար, հաշիվը թաշկինակիս վրա են գրել, ժամի իրեքի կողմերը լութոն ասես տղեք, փոխեք մի քիչ էլ նարդի խաղանք, Վալոդն ասեց, չի արա, դու գժվել ես արա, շխկոցից կզարտնես կաժոլը, տպարկու։ Մի կերպ դիմացա, լույսը բացվեց, ժողովուրդը հավաքվեց, ազնիվ խոսք ես չէի սպասում, որ այդքան մարդ կգա ինձ հրաժեշտ տալու։ Ու երևաց, ով ասրտանց լացում, ով ակեղծավորություն անում, կորանամ ես։ Են խեղճ կնոջս վրա էլ հատ չեր մնացել, ենքան էլ լացել, քամվել էր խեղճ։ Տենց իջացրին ներքև, տաս րոպե էլ չդրեցին, որ հարևանները հրաժեշտ տան, ավտոբուսի հետևից հուպ տավին ավտոբուս, լադոգներով գնացին գերզեզմանը։ Չեմ հիշում, որ գերզմանը տարան, հանեցին իրեք կռուկ ֆռացրին, ես փոքր ժամանակվանից ախել կարուսել չեմ սիրել, գլուխս վռաց, աչքերից դեմը սևացավ, ուշքս գնաց, խելքի եկա, զգացի փոսի մեջ եմ, հարա կափարիչը դնում եմ վրես, սենց գլուխս թեքեցի, ասի վերջի անգամ գոնե կնոջս դեմ կտենամ վիշապ երևան, հետո մտնեց, հետո դմդմփոց եկավ, ու էլ բան չեմ հիշում, սակ ինչ եղավ։